Nu, să ne gândim să octa gorsuma, jamana ca câți mei care nașinu ți-am mai ceaftomat, pochansman tu peri caruț fas cum octa gorsum. Își pese naiv news să ne mușnere vor vor sus a dervați, unen practic kira răcan nșana cuțun, șa de cum aroriaiun octa gorsum eng gitaxilor cam ang ch gitaxilor. Iar ne pata că ca anum anranum vor ierexaneri meci ser artnasne depi Gitu e lică, depi gitu ține. Târnerea bațen bolori hamar, patra steng de prostere, hamar gorța acțion, ca o rengal fizic, fizic ai daser exponat în șurci, chirare. Սական դաշտի շնորհիվ մեր մազերը լիցքավորվում էին եւ նրանք բարձանում են վերև։ Շատ հետաքրքիր փորձեր, ես 7-րդ դասն եմ եւ ֆիզիկայից անցել ենք, վերջերս ենք անցել այդ մագնիսական դաշտի մասին։ Ես այդքան էլ լավ չի հիշում, բայց քանի որ արդեն փորձեցի, շատ հետաքրքիր փորձեր եւ ես հիմա միշտ կհիշեմ այդ մասին։ Ինձ դնում եմ, ինքը օթով բարձացնում է շարիկը։ Yeah, yeah, I sense. Առաջեմ բարթում ստացվեց։ Այո, գիտության թանգարանը մեր ամենավերջի պրոյեկտն է։ Մենք այստեղ ունենք ներկայացված մոտ 25 ցուցանմուշ եւ ապագայում անընդմեջ պետք է թարմացնենք մեր ցուցանմուշները։ Բոլոր ցուցանմուշները ինտերակտիվ են եւ շատ անգամ թանգարան անվանումը շփոթության մեջ է գցում եւ այցելուին թվում է, թե սա մի վայր է, որտեղ պետք է երեխան կամ ինքը գան եւ պարզապես նայեն ցուցանմուշներին։ Բայց ի հակառակ սովորական եւ ընդունված կարծիքի, մեր գիտության թանգարանը ինտերակտիվ է, այսինքն բոլոր ցուցանմուշները նախատեսված են նրա համար, որ երեխաները շփվեն, խաղան եւ խաղալու միջոցով ծանոթանան հիմնականում ֆիզիկայի այս կամ այն երևույթի հետ կապված, կլինի դա օպտիկա, էլեկտրականություն, մեխանիկա եւ այլ ոլորտներից։ Շարժումները ինքը հնչյուններ է հանում։ Այո, զգում եմ շարժումը, այստեղ դաչիկներ կան, դաչիկների շնորհիվ շարժումը զգում եմ ու հանում եմ ձայն։ Իսկ ինչքանը բա քո համար այստեղ հետաքրքիր եւ տարբերվում մնացած բոլոր թանգանից կամ այս թանգանի առանձնահատկությունը քո կարծիքով ինչու՞մն է։ Առանձնահատկությունը այն է, որ օրինակ ցույց են տալիս բոլոր այդ ֆիզիկայի գաղտնիքները, հրաշքները, որոնք կարելի է ընդունել անել եւ ամեն ինչի բացատրությունն է կա։ Սա երբ դու վերջի գնդակը քաշում ես եւ թողնում ես, նա ուժը փոխանցելով վերջինը գցում է այն կողմ եւ էլի գալիս է ու այդպես գնում է։ Անցկացված են լույսեր, որոնք երբ որ մենք այն ապարատի շնորհիվ մենք այն սարքում ենք բան մառախուղի նման, այդ ժամանակ որ ահա այստեղից գալիս է եւ լազերները երևում են, որի շնորհիվ մենք կփորձենք անցնել
առանց կպնել, լազերն էին կպնելու և դիպչենք այն դեղին կլոր կնոպկային։ Այսքան լաբիրինթոսի տպավորություն է ստեղծ։ Այո։ Հեշտե անցնելը փորձել է։ Դժվար է։ Բոլորը նորություն է, հատկապես մեր քաղաքի համար, և շատ հետաքրքիր, եթե երեխան ինքը սիրում է և հասկանում է, իհարկե կողքից բացատրելով, թե ինչ է կատարում, ինչ երևույթներ, բոլորովին նորություն է և հետաքրքիր մեր քաղաքի համար, կարծեմ թե առաջինն է։